Աստվածին ստեղծեց, նա ստեղծեց ամեն ինչ, սիրում է ինձ, կարող է ամեն ինչ, թե գնամ ես աջ, թե գնամ ես ձախ, ամենուր է նա, նա սիրում է Ես Սառան եմ, Միքայել, այս ինչ ես անում։ Բարև Սառա, մարզվում եմ, որոշել եմ այսօր հետ հաճախակ եմ մարզվել, որ ուժեղ լինեմ։ Իսկ այս մարդը ով է։ Այս մարդը շատ հայտնի մարզիկերն են, ցույց է տալիս, թե ինչպես կարող ենք նրա նման ուժեղ դառնալ, բայց որպեսզի նրա նման ուժեղ դառնամ, դեռ շատ պետք է մարզվեմ։ Իսկ միայն ֆիզիկական ուժով կարելի է պաշտպանվել։ Բայց ինչով։ Գիտես, վերջերս մայրիկս ինձ աստվածաշնչին մի պատմություն է պատմել։ Մի հերոսի մասին, ում անուն Դավիթ է։ Նա փոքրիկ տղա է, բայց այդքան էլ ուժեղ չէ։ Ինչքան այդ մարզիչը։ Նա հաղթեց մի հսկայի, որից բոլորը վախենում էին։ Հա, լավ հիշեցի, ես էլ գիտեմ այդ պատմությունը Գողիաթի ու Դավիթի մասին։ Ես մեծ հաճույքով մի անգամ էլ կլսեի։ Իսկ ես մեծ սիրով կպատմեմ քեզ։ Մի անգամ Դավթի ազգիդեմ եկել են մարտնչելու մի մեծ հսկա։ Ես մի մուլտֆիլմ եմ տեսել հսկաների մասին, նրանք շատ բարձրահասակ էին և շատ ուժեղ։ Այո, նրանք այնպիսի տեսք ունեն, որ բոլորը վախենում են։ Իսկ Գողիաթը զենքեր ունեն։ Այո, նա մեծ նիզակ ուներ, վահան, գլխին սաղավարտ, կողքից էլ թուրն էր կախված, նա իր այսպիսի զենքեր։ Ամբողջ Իսրայելը վախեցած էր և ոչ ոք չէին համարձակվում դուրս գալ Գողիաթի դեմ կռվելու։ Իսկ Դավիթը ինչպես կարողացավ։ Դավիթը հովիվ էր, ով արածեցնում էր իրենց ունեցած ոչխարներին, և մի օր իր հայրը խնդրեց նրան, որ կերակ ուր տանի իր եղբայրներին, որոնք գտնվում էին պատերազմի դաշտում։ Գնալու այնտեղ նա լսեց, որ բոլորը խոսում էին ինչ որ Գողիաթի մասին։ Նրանք պտրում էին մեկի, ով կմարտնչեր նրա դեմ։ Բադավիթը չէր վախենում, չէ որ Գողիաթը հսկա էր։ Ոչ, չէր վախենում, նա վստահ էր, որ Աստված օգնում է իրեն ամեն ժամանակ։ Բոլորը նրա վրա ծիծաղում էին, քանի որ Գողիաթը հսկա էր, իսկ նա փոքրամարմին մի տղա։ Իսկ Դավիթը զենք ուներ։ Նա չուներ զենքեր, վերցրեց միայն մի պարսատիկ ու հինգ քար։ Դավիթը վստահ էր, որ Աստված հավատարիմ է և նրա օգնությամբ Գողիաթին կտապալի գետնին։ Իսկ Գողիաթը ուզում էր Դավթի հետ կռվել։ Նրան տեսնելով Գողիաթը սկսեց ծիծաղել, բայց Դավիթը վերցրեց մի քար, պարսատիկով շպրտեց Գողիաթի կողմ և քարը կպավ ուղիղ Գողիաթի ճակատին, և նա երեսնիվայր գետին ընկավ։ Օ, Դավիթը հաղթեց։ Այո, Դավիթը հաղթեց, բայց ոչ թե ֆիզիկական ուժով, այլ Աստծո շնորհիվ։ Հիշեք, որ Աստված ամեն ժամանակ մեզ հետ է, և անկախ նրանից ինչքան մեծ է դժվարությունը, նա կարող է մեզ օգնել։ Աստծո հետ ամեն բան կարող ենք։ Երեխաներ, եկեք մենք էլ ամեն ժամանակ վստահենք Աստծուն։
Բարսատիկ պատրաստելու համար մեզ հարկավոր է սոսինձ, մկրատ, փուչիկ, փափուկ կոնֆետներ եւ գլանակ։ Եթե չունեք գլանակ, կարող եք վերցնել մեկ անգամյա օգտագործման բաժակ։ Նաեւ մատիտներ գողյատին նկարելու համար։ Սկսեցինք։ Եկեք այս մեծ թղթի վրա նկարենք գողյատին։ Իսկ ինչպես նկարենք գողյատին։ Ինես, նկարելու պես ինչպես պատկերացնում ես։ Շրջենք թուղթը եւ ծայրերը սոսնձենք։ Ահա ստացվեց գողյատ։ Իսկ հիմա վերցնում ենք փուչիկը եւ ներքևի հատվածը կտրում մկրատով։ Ապա մեր կտրած փուչիկը հագցնում ենք գլանակի վրա։ Այսպես։ Եվ ապա կապում փուչիկի ծայրը։ Պատրաստ է եւ մեր գողյատը եւ բարձատիկը։ Եկեք փափուկ կոնֆետները դնենք բարձատիկի մեջ։ Ձգենք այն եւ կրակենք գողյատի վրա։ Ինչ ուրախ եմ, հաղթեցին գողյատին։ Աստված ինձ ստեղծեց, նա ստեղծեց ամեն ինչ, սիրում է ինձ, կարող է ամեն ինչ, թե գնամ ես աջ, թե գնամ ես ձախ, ամենուր է նա, նա սիրում է